Ոնց ալնում 10 օր առաջ Նիկոլ Փաշինյանը եկեղեցու քանդող էր, հիմա Նիկոլ Փաշինյանը դարձավ բան, բարենորոգիչ։ Ոնց ա լինում 10 օր առաջ Վեհափառ Հայրապետին ավազանի անունով դիմողը մեծագույն մեղք էր գործում, հիմա դուք գնացել եք, դուք եք հետը հանդիպում։ Ոնց ա լինում դուք մի ամիս առաջ կամ հայտարարում եք, որ Վեհափառ Հայրապետը օծյալ է, հիմա հակառակն եք ասում։ Պատարագի ժամանակ զեղչում են Վեհափառի Հա, եւ մի բան, ես չեմ ուզում, իմ համար զզվելի է այդ անձնական թեմաները, այդ տեղաշոր մտնելը հոգեվորական, այդ իրանք այնտեղ, ասենք բոլորս ենք աստուն պատասխան տալու, բայց իրանք առավել եւս, այդ մեր գործ, այդ մեր թեման չի։ Դե համար եմ ասում, հավաքվեք, ձեր ժողովներն արեք, այստեղ ժողովրդին էլ մի բաժանեք, մեկին նստեք գցեք, մեկին ընդե գցեք։ Իրար վրա ես զզվելի է, էլի, մեկը ընդերից է մեկի վասին ասում, մեկը մեկիս է ասում։ Այս 3 օրը, 3-4 օրը այնքան բան կարդացինք, այնքան բան տեսանք, կեսը ճիշտ, կեսը սուտ։ Չեք էլ բան անում, արա, ձեզ երեխեք են նայում, կանայք են նայում, ով ում հետ ա, ով ում ինչ արեց։ Բաց սկսեց Փաշինյանից, այդ բառապաշարը Նիկոլը բերեց, չէ՞։ Այդ ներողություն, դոմփել, մոմփել, այսօր էլ ասում է, պայմանավորվենք, որ չենք հայհոյելու։ 1000 տարվա հայհոյանք ես արդեն գցել դաշտ։ Էլ հայհոյես, չհայհոյես։ Նոր